David Thank you very much, Joseph. Mr. Hazakian from Armenia next. Croatian is Viviane Ugu from Spain. Dear colleagues, we are discussing the challenges of the region and the քաղաքների եւ տարածաշրջանների արչեր ծառացած մարտահրավերները, որոնք ցակել են ներքին տեղահանված անձանց քանակի աճով, եւ պետք է նշեմ, որ այդ մարտահրավերները պայմանավորված են ոչ միայն տնտեսական գործոններով, ավետներով կամ Եվրոպայի սահմաններից դուրս եղած կոնֆլիկտներով, այլ Եվրոպայի խորհրդի անդամ հանդիսացող պետության կողմից իրականացվող թշնամական գործողություններով։ Շուրջ 1 տարի առաջ Ադրբեջանը, Թուրքիայի եւ Ահաբեկիչ վարչականների ներգրավմամբ, սանձազերծելով լայնածավալ ռազմական ագրեսիա Լեռնային Ղարաբաղի ժողովրդի նկատմամբ, արհամարեց Եվրոպայի խորհրդի առջև ստանձնած պարտավորությունները եւ զարհուրելի հանցանքներ գործեց քաղաքացիական բնակչության նկատմամբ, առաջացնելով երկարատև հումանիտար հետևանքներ։ Այդ ագրեսիայի հետևանքով ավելի քան 91,000 քաղաքացի տարհանվեց Հայաստան, որոնց 88%-ը կանայք եւ երեխաներ էին։ Ավելի քան 40,000 մարդ զրկված է իր տնից եւ ունեցվածքից, քանի որ իրենց գյուղերն ու քաղաքները ներկայումս օկուպացված են ադրբեջանական զինուժի կողմից։ Ագրեսիայի առաջին իսկ օրվանից Արցախի եւ Հայաստանի կառավարությունները մշակեցին սոցիալական աջակցության հրատապ ծրագրեր, որոնք միտված էին լուծելու մարդկանց առաջ նաև սոցիալական խնդիրները։ Մեծ ջանք գործադրեցին նաև տեղական եւ տարածքային իշխանությունները, որոնք իրականացրեցին բազմաթիվ աջակցության ծրագրեր, օժանդակելով Արցախից տեղահանված բնակչությանը։ Չնայած գործադրված ջանքերին, տեղահանված բնակչությունը դեռ մեծապես զրկված է միջազգային մարդասիրական աջակցությունից, պաշտպանությունից եւ ակնկալում է այդ խնդիրների երկարատև լուծումներ։ Եվրոպայի խորհրդի հիմնադրույքները Մարդու իրավունքների Եվրոպական կոնվենցիան պետք է վերաբերեն բոլորին առանց որևէ խտրականության։ Ցավոք, այս պարագայում դա այդպես չէ, քանի որ Արցախի ժողովրդի իրավունքները խախտված են։ Անվտանգության խորը մտահոգությունները, հայ ժողովրդի նկատմամբ բարձր մակարդակում հնչող ատելության խոսքը, ինչպես նաև հայ ռազմագերիներին եւ քաղաքացիական պատանդներին արձակելու հրաժարումը սպառում են բարիդրացիության հաստատման եւ երկարատև խաղաղության հնարավորությունները տարածաշրջանում, ինչը թույլ կտար ներքին տեղահանված անձանց եւ փախստականների վերադարձը իրենց տներ։ Thank you, David.